Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի, Արմավիրի մարզային վարչությունների և Արմավիրի բաժնի աշխատակիցների կողմից օպերատիվ տեղեկություններն իրացնելիս, օրեր առաջ ոստիկանության Արմավիրի բաժինը բերման ենթարկվել Հայկավան գյուղի բնակիչ Դրաստամատ Հարությունյանը։ 33-ամյա Հարությունյանը կասկածվում էր թմրանյութ պահելու և օգտագործելու մեջ։ Ոստիկանները նրա պապական տան հարակից կիսակառույց Անասնագոմի զնությամբ հայտնաբերեցին 700 գրամ կանեփի բույսի չորացված ճյուղեր։ Ըստ իր հայտարարության, չորացնում էր անձնական օգտագործման համար։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։